Առողջություն, սիրելի հեռուստադիտող, հայկական 3-րդ հեռուստաընկերության եթերում կրկին Հանուն Առողջության առողջապահական ծրագիրն է։ Ինչպես գիտեք, մենք աջակցում և սատարում ենք բոլոր նրանց, ովքեր ձգտում են ապրել առողջ, առողջ հոգով, մարմնով և բանականությամբ։ Անցած դարի 90-ական թվականներից սկսած ամբողջ աշխարհում մայիսի 31-ը ամրագրվեց որպես առանց ծխախոտի համաշխարհային օր։ Նախաձեռնողը առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էր։ Իսկ ընդամենը 10 տարի անց նույն ավանդույթին միացան միջազգային ընտանիքի անդամ դարձավ նաև Հայաստանը։ Մենք եւս կոչ ենք անում ամայիսի 31-ը նշել որպես առանց ծխախոտի միջազգային օր։ Ծխելու եւ ծխելու վնասակար ազդեցության մասին այսօր խոսելու ենք պրոֆեսիոնալների հետ, որոնց ուզում եմ ներկայացնել։ Ստեփան Գրիգորյան, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Սիրմետ բժշկական կենտրոնի կինեզոթերապևտ։ Բժիշկ Դավիթ Պետրոսյան, Սերգեյ Սարգսյան, մանկաբույժ, Արաբկիր բժշկական համալիրինքից երեխաների և դեռահասների առողջության ինստիտուտի ղեկավար և Ալեքսանդր Բազարչյան, առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն։ Սիրելի հեռուստադիտող, դիտենք իմ գործընկեր Մելինե Թովմասյանի ներածական տեսանյութը, որից հետո կշարունակենք։ Ողջույն։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության անդամ երկրները մայիսի 31-ը նշում են որպես առանց ծխախոտի համաշխարհային օր։ Ծխախոտի օգտագործումը մահվան ամենամեծ կանխարգելելի պատճառն է։ Ամբողջ աշխարհում տարեկան միլիոնավոր մարդիկ են մահանում ծխախոտի օգտագործման հետևանքով առաջացած հիվանդություններից։ Մահերի թիվը գերազանցում է ձիահից, տուբերկուլյոզից և մալարիայից մահվան բոլոր դեպքերը միասին վերցված։ Ծխողների գերակշիռ մասը ծխախոտի օգտագործումից առաջ հիվանդությունների հետևանքով մահանում է միջին տարիքում, ծխելը սկսելուց 25-30 տարի անց, երբ առավել քան առկա է որևէ լուրջ հիվանդություն զարգանալու հավանականությունը։ Նախկինում ողջ աշխարհում ծխախոտի օգտագործումը բնորոշ էր հիմնականում տղամարդկանց, մինչդեռ ներկայումս տարբերությունը քչանում է չափահաս տղամարդկանց և կանանց միջև։ Վերջին տարիներին քիչ չեն այն երկրները, որոնք հասել են լրջագույն հաջողությունների և ունեն ինչպես ծխախոտի օգտագործման տարածվածության, այնպես էլ ծխախոտի օգտագործման հետևանքով առաջացած հիվանդությունների նվազեցում։ Բնորոշելով իրավիճակը Հայաստանում, կարելի է ասել, որ մեզ մոտ ծխախոտի օգտագործման տարածվածության միտումը հարաբերական կայուն, սակայն բարձր է հատկապես տղամարդկանց շրջանում։ Վերջին տարիներին առողջապահության համակարգի գործունեության գնահատման հետազոտությունների ընթացքում գնահատվել են ոչ վարակիչ հիվանդությունների զարգացման ռիսկի մի շարք գործոններ, այդ թվում ծխախոտի օգտագործումը, որը ազդեցություն ունի առողջության վրա։ Միևնույն ժամանակ Հանրապետության 20 և ավելի բարձր տարիքի բնակչության մեծամասնությունը ընդհանուր առմամբ իրազեկված է այս ռիսկի գործոնի մասին։ Կանանց մոտ ցուցանիշները նախընտրելի են։ Այստեղ առկա է ծխելու տարածվածության ցուցանիշների զգալի տարբերությունը Երևանի և մարզերում, հատկապես գյուղական համայնքներում բնակվող կանանց շրջանում։ Սակայն կանանց շրջանում առկա են ծխախոտի օգտագործման տարածվածությանը նպաստող միտումներ։ Նշված միտումները բնորոշ են ոչ միայն Հայաստանի համար։ Ընդունելով, որ գիտական տվյալները միանշանակ հաստատում են, որ ծխախոտի օգտագործումն ու ծխախոտի ծխի ազդեցությունը մահվան, հիվանդության և հաշմանդամության պատճառ են, ծխախոտի օգտագործման տարածվածության և դրա առողջապահական, տնտեսական և այլ հետևանքները կանխարգելելու նպատակով, ԱՀԿ անդամ երկրները մշակեցին ծխախոտի դեմ պայքարի շրջանակային կոնվենցիան։ Այս պայմանագիրը քաղաքակիրթ աշխարհի յուրովի պատասխանն է ծխախոտի համաճարակին, որը տարեկան 6 միլիոն մարդ է սպանում։ Կոնվենցիան արդեն իսկ վավերացվել է ավելի քան 174 պետության կողմից։ Պայմանագրով ամրագրված է, որ երկրները ընդունում են, որ գովազդի, վաճառքի խթանման և հովանավորության լիակատար արգելումը կհանգեցնի ծխախոտային արտադրատեսակների օգտագործման նվազեցմանը և իր սահմանադրությանը կամ սահմանադրական սկզբունքներին համապատասխան կարգելվեն ծխախոտային արտադրատեսակների գովազդը, վաճառքի խթանումը և հովանավորությունը։ Մենք կրկին տաղավարում ենք և ուզում եմ առաջին հարցս ուղղել ձեզ, պարոն Բազարչյան, ինչպես պատահեց, որ հենց մայիսի 31-ը ընտրվեց որպես առանց ծխախոտի համաշխարհային օր։ Ուրեմն, հազարին նախ շնորհակալություն հրավերի համար։ Գրեթե, ուրեմն, 1989 թվականին համաշխարհային առողջապահության կազմակերպությունը որոշում ընդունեց այդ ամբողջ տարին անցկացնել առանց ծխախոտի կարգախոսով և պաստորեն սկիզբ առավ շատ ուժեղ շարժում, որը դրանց հետ, որի արդյունքում ընդունվեց մի որոշում ամեն տարի մայիսի 31-ը նշել որպես առանց ծխախոտի համաշխարհային օր։
իմաստը խորհուրդը նրանում էր, որ այդ օրը միջոցառումների եւ տարբեր զանգվածային միջոցառումների, մամուլի ասուլիսների եւ տարբեր միջոցառումների արդյունքում ավելի մեծ ուշադրություն գրավել այդ խնդրին, այդ ռիսկի գործոնին, որը միլիոնավոր մահերի պատճառ էր դառնում, եւ ամեն տարի մի նոր կարգախոսով, շեշտը դնելով կոնկրետ կարգախոսին, անցկացվում էր այդ օրը, նշվում էր այդ օրը։ Ընդ որում ոչ միայն այդ օրն էր նշվում, այլ նաև տարվան էր տրվում այդ կարգախոսը, օրինակի համար այս տարի հիմնական ուղղությունը արվում է ապօրինի շրջանառությանը, ծխախոտային ապրանքատեսակների ապօրինի առևտրին, հա, որովհետև մի շարք երկրներում ծխախոտային ապրանքատեսակները վաճառվում են փողոցներում, շուկաներում ապօրինի կերպով կամ ապօրինի 25 ճանապարհով ներկրվող ծխախոտային ապրանքատեսակներ են վաճառվում, մեր երկրում իհարկե դա այդպես զարգացած չէ, բայց մի շարք երկրում դա զարգացած է եւ այս տարվա կարգախոսը հենց ուղված է դրան։ Եվ ամեն տարի ինչ որ մի նոր կարգախոսով են անցնում, կարգախոսը լինում էր ուղված ծխախոտի նորաձևություն առանց ծխախոտի, սպորտ առանց ծխախոտի, գովազդ, վերջտան գովազդին եւ այլն եւ այլն։ Եվ այդպես դարավ ավանդույթ։ Հայաստանում դա 90-ականների վերջից ու 2000-ականների սկզբից սկսվեց ռեգուլյար նշվել այդ օրը, եւ միացանք փաստորեն համաշխարհային առողջապահության կարգախոսներին էինք միանում եւ այդ օրվա նշմանը։ Շատ լավ, ես կարծում եմ, սիրելի հեռուստատող, չկա այդպիսի մի մարդ, որ կարդացած կամ լսած չլինի, ծխելը վնասակար է առողջության արտահայտությանը։ Շատ է, իսկ կարելի է մի լրացում անել։ Իհարկե։ Ավելի շուտ, քան նշեց Բրիշ Բազարջանը, բարոն Մյունխաուզենը առաջարկեց այդ օրը դնել մայիսի 32-ին, եթե հիշում եք, ինքը այդպես օր կթափ մայիսի 32-ից հնարեց, ասեց այդ օրը դնենք, բայց չանցավ։ Դե պաստորեն, եթե չի անցել, ուրեմն գոնե մայիսի 31-ով բավարարվել ենք։ Եվ տաղավարում հյուրընկալելով մանկաբույժի, առաջին հերթին մի նպատակ ունենք, Բրիշ Սարգսյան, որտեղից է սկսվում ծխելու ակունքը, ընտանիքից արդյոք։ Ծխելու ակունքը ծխելու ազդեցությունը, եկեք ասենք եւ անցնենք ակունքին, սկսում է նույնիսկ հղիությունից։ Հա, եւ համապատասխանաբար դեռ չծնված շատ դեպքերում, իհարկե մենք ափսոսում ենք դրա համար, բայց մենք ունենք այնպիսի երեխաներ, որոնք դուրս չծնված արդեն են գրում են ծխախոտի ազդեցության տակ, եւ այդ ազդեցությունը ակունքը շարունակվում է մանուկ տարիներից, երբ որ երեխան, մենք խոսում ենք հիմա զարգացման մասին, զարգացման մանկաբուժության մասին, որը ցույց է տալիս, թե ինչպիսի կարևոր, ինչքան կարևոր է երեխայի համար այն կերպարները, որ նա սկսում է իր մեջ տպավորել սկսած արդեն ծնվելուց հետո, եւ նա այն տպավորում է իր հայրիկին, իր տատիկին, պապիկին եւ այլ կախված երկի ընտանիքից ծխախոտով, նա սկսում է տպավորել, նա սկսում է իր վրա զգալ այդ ծխախոտի ազդեցությունը, եւ այդ կերպարներով եւ այդ ազդեցությամբ, որը բնականաբար ազդում է իր ֆիզիկական եւ հոգեկան առողջության վրա, ինքը դառնում է դեռահաս, այնուհետեւ դառնում է մեծահասակ։ Եվ ցավոք սրտի, որ այսօր մենք ունենք այդ ընտանիքները, որ այդ ծխախոտը, ինչպես ասացի, սկսած դեռ ներարգանդային կյանքից, այդ մարդուն ուղեկցում է կարծես թե միջև մահ։ Այսինքն ակտիվ եւ պասիվ ծխելուն էլ մի փոքր կարող ենք առանձնանալ, թեպետ շատ են դրա մասին խոսել, բայց կուզեի, որ ավելի հստակ ասենք, հիմնականում որոնք են այն վնասակար գործոնները, որը կրում է պասիվ ծխողը։ Եթե վերցնենք երեխաներին, ես ցույց տամ առաջանց հայր ընկերներից, երեխաների համար ծխելը նշանակում է ունենալ ավելի հաճախ շնչառական հիվանդություններ, երեխայի համար նշանակում է ավելի հաճախ ընդհանրապես հիվանդանալ, երեխայի համար նշանակում է, որ նա իր վրա այդ ազդեցությունը, որ նա կրում է, այդ ազդեցությունը, որ նա կրում է, ինքը, ինչպես ասի, ինքը սկսում է տանել եւ տանում է միշտ դեպի մեծահասակ տարիք, դա երեխայի համար, հետագայում դեռահասի համար նշանակում է, որ նա սկսում է ընկալել ծխելը որպես ապրելակերպի նորմ, եւ այսօրվա թվով մենք կարող ենք ասել, մի թիվ ասեմ, որ 15 տարեկանների շրջանում մոտ առավելապես յուրաքանչյուր 3-ից 1-ը երբևէ փորձել է ծխախոտ օգտագործել է, իսկ մոտավորապես 10%-ը արդեն կարծես թե կանոնավոր ծխող են։ Համապատասխանաբար այս ազդեցությունները տարածում են դեռահասների վրա, առաջացնելով իր բացասական էֆեկտները սրտի վրա, թոքերի վրա, այլ օրգանների վրա, եւ այսպիսի բացասական բեռով նա գնում է դեպի մեծահասակ տարիք։ Շատ լավ, տեղափոխվենք դեպի Ձախթև եւ Բրիշ Գրիգորյան, ինչպիսի բացատրություն ունի այն հանգամանքը, որ մեր առօրյայում բրիշկներից շատերը ծխում են։ Եվ դուք անկեղծորեն խոստովանեցիք, որ դուք եւս ծխում եք, եւ այսպիսի անակնկալ մի հարց ցես։
Արդյոք դա անհատի ընտրության իրավունքն է, թե բժիշկը ընդհանրապես չպետք է ծխի, օրինակ է ծառայում եւ այլն։ Ես ուզում եմ մի փոքր հասարակության կողմից այս հարցը հնչեցնել ձեզ։ Ասեմ, միանգամից որ ծխելը դա մարդու անձնական ընտրությունն է, այլ բան է, որ բժիշկը չպետք է ծխի իհարկե այցելուի կամ պացիենտի ներկայությամբ, սա լրիվ այլ հարթության մեջ է գտնվում։ Բայց ասեմ, որ ես ծխելու եւ ծխախոտի մեջ տեսնում եմ նաեւ որոշակի դրական բաներ։ Խնդրում եմ այս իմ ասածները, այդ բանը հիզուր ասեցիք, իշխիք։ Իմ ասածները չընդունեք որպես արդարացում ծխելու, բայց խոսենք փաստերից, հա, փաստեր ասենք։ Ծխողների շրջանում մահացությունն ավելի մեծ է։ 70% Պարկինսոնի հիվանդությունը պակաս է, քան չծխողների։ Ալցհեյմերի, այսինքն ծերունական եւ մեծահասակների սակավամտության դեպքերը նույն տոկոսն են կազմում չծխողների շարքերում, դա 70% է կազմում, եւ չծխողները ավելի քիչ են դրանով հիվանդանում։ Եթե դա մենք մոտենանք այս հարցին, նաեւ նիկոտինի ազդեցությունը կենտրոնական նյարդային համակարգի վրա մի քիչ ավելի կենսաբանական ինչ որ կենսաքիմիական իմաստով մոտենանք, ապա նիկոտինային ընկալիչներ կան մեր կենտրոններում, նյարդային, կենտրոնական նյարդային համակարգի, եւ նիկոտինը խթանում է սերոտոնինի եւ դոֆամինի այդ փոխանակությունը եւ այդ միջկենտրոնական կապերը, որը էլի ունի իր դրական նշանակությունը։ Եվ վերջի փաստն եմ ուզում բերեմ, այդքան էլ ապացուցված չի ապացուցողական բժշկության մեթոդներով, որ այնուամենայնիվ այս կամ այն հիվանդությունը ուղղակի կապ ունի ծխելու հետ։ Սիրով։ Ուրեմն ձեր հայրը ամբիոնի վարիչն էր ֆիզիոլոգիայի, եւ Աղինակ Զալիբեկը։ Այո, եւ մեզնից մի տարի բարձր մի ուսանողուհի կար, որին երկու ստացավ, դուրս մնաց։ Այս աղջիկան ասես, լավ աղջիկ ջան, գոնե սիրտը նկարի, ինքը այսպես սիրտ նկարեց, Աղինակ Զարբեկովիչը նետը նկարեց, ասես դու սարի, այդ սա կներեք իհարկե, սա վերաբերվում է ապացուցողական բժշկության վրա հղում կատարելուն։ Եկեք չշարնակենք էլ այս հաղորդումը, որտեղ երբ որ խոսում ենք ապացուցողական բժշկության մասին և ծխախոտի ազդեցության մասին, ապա եթե միակ ռիսկի գործոնի մասին կարելի խոսալ, որ ոչ թե կարելի խոսալ, այ 100% կամ 1000% ապացուցված է, դա ծխախոտի ուղղակիորեն ազդեցությունը թոքի քաղցկեղի վրա։ Ասենք սրանից հետո ես կարծում եմ, իմաց չունի շարունակել այլ հաղորդումը, եթե տեսնում եք, ես միգուցե մի քիչ շատ մոտ եմ դանդունում, բայց եթե ես առաջարկում եմ շարունակել, ես հաշտարար չէ, եթե առողջապահական հաղորդմանը բժիշկը բարձր ամբիոնից ասում է, որ օգտակար է եւ ապացուցված չի, եկեք չշարունակենք այդ հարցը։ Եկեք շարունակենք։ Չէ, եկեք չշարունակենք։ Դա արդեն լուրջ չի։ Դա արդեն լուրջ չի։ Գիտեք ինչ, եթե մենք այսօր հավաքվել ենք այստեղ եւ բոլորս միաձայն պետք է բարձրաձայնենք եւ համաձայնվենք այն կարծիքի հետ, որ ծխելը միանշանակ, ես համաձայն եմ ձեր հետ, վնաս է։ Չէ, մենք խոսում ենք գիտության անունից, չէ, մենք գիտնական ենք, չէ, մենք գիտության վրա ենք։ Մեր ճիշտ Գրիգորյան, հավաքվելու իմաստով է։ Եթե թույլ տաք, Բժշկավետիսյան, ես գիտական տեսակետով հիմա հաշտեցնեմ, ասել իհարկե շատ սիրելով եւ հարգելով որպես անձնավորություն ճիշտ Գրիգորյանին, ես կասեմ այսպես, որ իր մեջ խոսեց ծխողը նոր, դա խոսեց ծխողը, որովհետեւ ծխողը շատ լավ գիտի, որ ինքը ճիշտ բան չի անում, լավ բան չի անում, բայց ինքը բնազդաբար փորձում է իրեն արդարացնել, դա ոնց որ իր ներսից գա, ինքը ուզում է ինչ-որ ձևով փափկեցնել, հարթեցնել, բայց ամենակարևոր հարցը, պետք է թե պետք չի, որ բժիշկները ծխեն, բժիշկները սկսում են ծխել այն ժամանակ, երբ որ իրանք ոչ մի բժիշկել չեն, դժվար թե որևէ մեկը դառնա բժիշկ սպիտակ խալաթով մանգալուց հիվանդ, նոր սկսի ծխել, ես տենց դեպք չեմ էլ հիշում, դա սկսում են դպրոցի 9-րդ, 10-րդ դասարանում, դեռ միգուցե չեն էլ որոշել բժիշկ դառնան, բայց հետո խոսում է նիկոտինը, որ այդքան գովաբանեց բժիշկ Գրիգորյանը, այդ նիկոտինը անում է այնպես, որ ուզում ես եղի բժիշկ, ուզում ես եղի ակադեմիկոս եւ ամենասուրբ մարդը, չի կարողանում թողնել, ինքը չի կարողանում, պետք է հասկանալ, որ մարդը չի կարողանում ծխելը թողնել, որտեղ դա լուրջ
ֆիզիոլոգիական, այնպես կասեր Վաղինակ Զալիբեկովիչը, ֆիզիոլոգիական երևույթներ է առաջացնում օրգանիզմում, որը թելադրում է, ինչ ենք ասում, կախում։ Մենք ասում ենք դրան կախում, կախվածություն, ինքը կախված է դրանից։ Ես մի հետաքրքիր հարց եմ պատրաստել, Բժիշկ Սարգսյան, լսենք ձեզ, կասեցի, որ նկատառում ունեք։ Գիտեք, մեր ծխախոտի ըմբռնումները բացի գիտականից ունեն անձնական նշանակություն։ Անձնական ասպեկտներ կան։ Այդ անձնական ասպեկտներում նստած եմ ես, որ իմ հայրս, որ ցավոք այսօր մեզ հետ չէ, որ մեր ընտանիքը թունավորում էր մոտավորապես 30 տարի, վերջում կարողացավ ուշ գտնել, բավականին ուշ հասակում դադարեցնել ծխելը և ասել, «Վայ, ես ինչ էի անում, ես իմ երեխեքին թունավորում էի»։ Ես, որ այսօր որպես մանկաբույժ տեսնում եմ այդ ընտանիքները, որտեղ ծխախոտի ծխում մեծանում են երեխաները, ես զգում եմ իմ անձնական ատելությունը այդ այլանդակության նկատմամբ և նրա հետևանքների նկատմամբ։ Որպես բժիշկ ներողություն, ես մեզ շատ չեն ասի ծխախոտի ազդեցությունների մասին, եկեք ճիշտ ասենք, մենք երբ որ սովորում ենք, մեզ մասին քիչ էին ասում մեր տաներին, բայց մի օր ես աշխատելով մանկաբույժ հանդիպեցի մի դեպքի, մի հանձնավորության, որին դուք նույնք հեռուստատեսությամբ կտեսնեք, և եղավ այնպիսի, որ կիրակի օրը եղավ այցելեցի այդ տունը, այդ երեխան ուներ երկարաձգված հաս և ուներ պրոբլեմներ հազային և այլ և այլ, որ ցավոք սրտի կարողացան կարգավորել, բայց երբ որ տեսա այս այդ ծխախոտի ծուխը, որ երեխան մտանք սենյակ, տեսանք, որ երեխան այդ մահճակալի վրա, նրա կողքը իր առողջությամբ դարդոտված նստած են նրա հայրը, մայրը և տատը, և երեքը բոլորը ծխում էին, երեքը ծխելով դարդոտված էին երեխայի առողջության համար։ Տեսնում եք ինչ բանա, կախվածություն, հասկանանք, կախվածություն ինչ։ Ես ուզում եմ մի մեջբերում անել, Բժիշկ Գրիգորյան, ես ներողություն եմ խնդրում եթերից, քանի որ ես շատ հետաքրքիր, կարծես թե զոհաբերություն արեցի ձեր դեմքով, և փաստորեն դուք վերցրեցիք այն ծանր բեռը, և հետևաբար ես ուզում եմ մի հարց տալ, և երևի դուք որպես ոլորտի առաջամարտիկ շատ ադեկվատ ռեակցիա տվեցիք, բայց արդյոք մենք բժիշկներս մենք ենք ձեզ ընկալում որպես առաջամարտիկ, որովհետև Բժիշկ Բազարչյան, կարծում եմ, չեմ կարծում, որ կա մեկը, որ ավելի շատ է զբաղվել Հայաստանի Հանրապետությունում այս հարցով, որքան որ դուք դրա համար եմ ասում։ Սակայն, արդյոք մենք բժիշկներս, այն ռեակցիան, որ տեղի ունեցավ, այն մոտեցումը, որ տեղի ունեցավ դեպի Ստեփան Վաղինակովիչը, արդյոք մենք մեր առօրյայում, նույնիսկ բուժ հիմնարկներում, բոլոր բժիշկներին և ծխողներին վերաբերվում ենք և նույն ռեակցիան ենք տալիս։ Ես խնդրում եմ հերթով պատասխանել։ Ես ասել եմ դրա մասին և ուղղակի առաջարկում եմ մի շատ ազդեցիկ մեր պացիենտները, թող չգնան ծխող բժշկի մոտ։ Եկեք այսպեսի մի բան ասենք։ Հələ գիտեք ինչ ավելիս, բոլորը կթողնեն։ Մենք թող պացիենտը չգա իրան։ Մենք պետք է մեր վերաբերմունքը մարդու նկատմամբ կառուցենք հիմնվելով նրա վրա, նա ծխում է թե չի ծխում։ Բան չունեմ ասելու։ Մենք դա չպետք է դառնա մեր վերաբերմունքը կառուցելու, մեր հարաբերությունները կառուցելու։ Խոսքը իմ ռեակցիան ոչ թե ծխողի նկատմամբ էր, այ ապացուցողական բժշկության վրա, ապացուցողական բժշկության վրա շեշտադրման վրա էր։ Ասենք, եթե մենք այսօր ասում ենք, խալխլում հեռուստային էկրանով, ասում ենք, որ ապացուցողական բժշկությունը չի ապացուցել ծխախոտի ուղակի ազդեցությունը առողջության վրա, արդյոք մենք այդպես ենք ասում, թե հարց ենք տալիս, արդյոք ապացուցել է։ Գիտեք, դա ասենք թող հեռուստադիտողն է լիմանը, ոչ բոլոր պաթոլոգիաներն են, իհարկե ոչ բոլոր պաթոլոգիաներն են, քաղցկեղը, սրտանոթային հիվանդությունները, պարզ է պանարիցի է, կամ ես չգիտեմ, նույնիսկ Ալցգեյմերը, ինչպես դուք ասեցիք, կամ չնայած շատ մարդիկ կան ծխող, կամ սորիազ ուղղակի, բայց օրինակի համար միզապարկի քաղցկեղը անգամ ապացուցված է, որ ուղղակիորեն կապված է ծխախոտի օգտագործման հետ, և դրա այդ ապացույցները բազմաթիվ երկարատև 50 տարվա հետազոտությունների արդյունքում են, մարդիկ դրա համար ասպետի կոչում են ստացել հետազոտությունները կազմակերպելու և իրականացնելու համար, օրինակի համար սեր Ռիչարդ Դոլը դարավ սեր, այսինքն ասպետի կոչում ստացավ երկարատև լուրջ համաճարակաբանական հետազոտություն կազմակերպելու համար, և այսօր մենք ասում ենք, որ դա ապացուցված է, ապացուցված է, և բժիշկները կարծում եմ չպետք է, երբ որ խնդիրը նրանում է, որ գոնե բժիշկը չպետք է հերքի և շեշտը դնի ապացուցողական բժշկության վրա, երբ որ ասում է դա վտանգավոր, պարզ է, որ բոլոր կան հիվանդություններ, որոնք ուղղակի օրենք կապ չունեն ծխախոտի օգտագործման հետ, հա կան հիվանդություններ, որ կապ ունեն, ենթադրենք
ճարպերի հետ կան հիվանդություններ, որոնք կապ չունեն ոչ մի բանի հետ։ Սակավարժությամբ կայս միսի մի հետազոտություն, որ ասում են բոլոր մահացած մարդիկ կյանքում գոնե մեկ անգամ վարունգ են կերել։ Այո, հա, բայց Դա ոչի նշանակում, որ Այո, բայց եկեք մենք իմանանք, փորձենք տարբերակել, բժիշկ Բազարջան։ Ինչ վերաբերում է մենք բոլորս ձեր քայլը, ձեր պատասխանը, որովհետև մեր հաղորդումը էլ ավելի հետաքրքիր դարձեց։ Ճիշտ է, սրա միանշանակ վստահ եմ եւ վստահ եմ, որ շարունակելը այնուամենայնիվ ճիշտ որոշում է։ Հա, ճիշտ է։ Ասեք ձեր նկատառումը, ես կտամ իմ հաջորդ հարցը։ Ագրեթե բժշկական, երկու նկատառում իմ կողմից։ Առաջինը, դուք նշեցիք սերոթոնինի մակարդակի բարձրացումը։ Թիվ առաջինը ինքը ինչքանով բարձրացնում է, այնքան իր հետևանքներով, թե տվյալ անձնավորության վրա, թե շրջապատի վրա, թե կյանքի կրճատման առումով, այնքան է 10-ապատիկ, 20-ապատիկ, եթե դա նույնիսկ տենց է, ինքը իջեցնում է։ Բարձրացու կյանքում սերոթոնինի բարձրացման ուրիշ ճանապարհներ կան, որ մենք գիտենք։ Դա լավ ընկերական շրջապատն է, դա բոլոր դրական կողմերն է, երեխաներն են, կյանքը, եղանակն է, նույնիսկ գիտենք սերոթոնինը լավ եղանակից բարձրանում է, ինչի՞ չէ ակտիվ սեռական կյանքը, որը սովորաբար նիկոտինը իջեցնում է, եթե դենց վերցնենք, եւ դա է մեկ էլ մի նկատառում, բայց կա նաեւ երկրորդ նկատառում, որ մենք անընդհատ խոսում ենք իրավունքի մասին, յուրաքանչյուր մարդու իրավունքը այնքանը, ինչքան նա չի ազդում ուր սահմանափակում ուրիշների իրավունքները, եւ հազար ներողություն, բացի նրանից, որ մենք ֆիզիկապես պետք է տարանջատենք ծխախոտը եւ ծխողին այլ անձանցից, որոնք ծխող չեն, բայց նաեւ կա մի հատ շուտ ուրիշ հանգամանք, որ հասարակությունը եւ հարկատունները պարտավոր չեն վերցնել իրանց վրա պարտավորությունը այն մարդու, որը կամովին քայքայում է իր առողջությունը։ Եթե մարդը վերցնի ինչ որ պարտադիր, ինչ որ ինքնավնասում զբաղվի, հետո մենք բոլորս պետք է մտածենք, թե եկեք գումար վաստակենք, որ այս մարդուն օգնենք, իսկ ինչի՞ մենք պետք է անենք։ Մի լրացում կատարեմ, Շկավետիս։ Եթե մենք խոսում ենք սերոթոնինի մասին, դրան անվանում են ուրախության կամ երջանկության հորմոն, ճիշտ է, դա իրոք շատ է ուրախացնում, բայց ծխողին։ Ծխողն է ուրախանում, երբ որ ինքը ստանում է իր հորմոնը այդ ճանապարհով։ Փորձեք ծխողին, ասեք, մի հատ ծխի, տեսնեք ինքը ուրախանա դրանից։ Ոչ մի ծխող չի սիրում ծխել, ծխող չի սիրում ծխել։ Հենց որ մարդը իրեն դարձնում է կախյալ, հետո սկսում է հաճույք ստանալ իր կախյալությունը բավարարելուց։ Չգիտականի անցկացնում։ Շատ հաճախ ապշեցնում է այն հանգամանքը, որ մեր հասարակության շրջանում, մեր կաֆեներում, մեր ռեստորաններում կա ծխողների եւ չծխողների հատված, որտեղ որ պայմանական օթային բաժանում է առած, կարծես դիֆուզիա չի լինում։ Ես ուզում եմ ուշադրությունը հրավիրել այս հարցին, ինչպես մենք պետք է պայքարենք, ինչպես եւ որպես քաղաքացիներ եւ բժիշկներ եւ ինչ որ չափով առողջապահության ոլորտի ներկայացուցիչներ, կազմակերպիչներ, ինչ կարող ենք անել, որ չենք անում։ Եվ որն է պատճառը, որ մինչև այսօր, օրինակ, եթե չեմ սխալվում, Ռուսաստանի Դաշնությունում շատ ավելի խիստ են այդ օրենքները եւ պատժամիջոցները եւս։ Ուզում եմ դրա մասին խոսենք։ Հարցը հստակ չեմ տալիս, պարոն Նայեկ, դուք կարող եք պատասխանել այս ցանկությանը։ Ռուսաստանի ինքը այդ օրենքները շատ մասնակցում, ավելի ակտիվ մասնակցեք, որովհետեւ դուք սպորտային բժիշկ եք, որովհետեւ դուք առողջ ապրելակերպի քարոզիչներից մեկն եք, պարզապես շատ ներողություն հայտնվեցիք Զոհի կարգավիճակում։ Ուրեմն, եթե օրենքի մասին խոսանք, այո, իհարկե Ռուսաստանում վերջի 2 տարում շատ մեծ քայլ արվեց եւ շատ լուրջ ու սահմանափակող օրենքներ ընդունվեցին հասարակական վայրերում ծխախոտի օգտագործումը սահմանափակելու համար։ Խոսքը գնում է նրա մասին, որ իրականում փակ հասարակական տարածքները, հասարակական տարածքները փակ ամբողջությամբ ծխախոտի զուրկ են։ Նմանատիպ օրենքներ ընդունվեցին նաև Ուկրաինայում շատ վերջերս, երևս 2 տարի առաջ, շատ մի քիչ ավելի շուտ ընդունվեցին հարևան երկրներում, Թուրքիայում գործում է նույն ձևի լուրջ օրենք, ավելի շուտ նմանատիպ օրենքներ ընդունվեցին արևմտյան Եվրոպայում, մասնավորապես Միացյալ Թագավորությունում, տարբեր եւ Ուելսում եւ Շոտլանդիայում, եւ նմանատիպ օրենքներ ընդունվեցին Իռլանդիայում, Նորվեգիայում, Ֆրանսիայում, հիմա Գերմանիայում է շատ, ասենք, մի շարք երկրներ ամբողջությամբ ազատվեցին երկրորդական ծխի ազդեցությունից հասարակական վայրերում, չկա այդպիսի կիսում ռեստորաններում ծխող ծխողների համար։ Մեր երկրում դա դեռ սահմանափակումը գործում է այդպես, ծխելու չծխելու զոնաներ են տրամադրվում։ Իրականում դա, ես ուզում եմ մի բան ասեմ, հա, ծխախոտի հետ կապված հիմնախնդիրը միակ հիմնախնդիրն է ամբողջ առողջապահական համակարգում, առողջության հետ կապված հիմնախնդիրն է, որը կանոնակարգվում է համաշխարհային պայմանագրով, որևից է հանրային առողջապահական հարց, առողջապահական հարց, վիրահատություն, վիրաբուժական հիմնախնդիր, ես չգիտեմ
այլ հիմնախնդիր նման պայմանագրով չի միավորում մի շարք հարյուրավոր երկրներ, հարյուրից ավել երկր, տասնյակ երկրներ, հարյուրից ավել, 150-ից ավել երկիր։ Ասենք, որևիցե հարցի շուրջ միջազգային պայմանագիր, համաշխարհային պայմանագիր չի պատրաստվել։ Միայն ծխախոտի հետ կապված հիմնախնդրի շուրջ պատրաստվել է։ Եվ երկրորդ գործում է, նույնիսկ պատրաստվել է, բայց ուժի մեջ դեռ չի մտել, երկրորդ պայմանագիրը, որը վերաբերում է ծխախոտային ապօրինի շրջանը, ծխախոտային ապրանքատեսակների ապօրինի շրջանառությանը, որը բխում է այս մի պայմանագրից, դա արդեն արձանագրություն է, դա արդեն ավելի տեխնիկական փաստաթուղթ է, բայց ծխելու դեմ պայքարի միջազգային կոնվենցիա գոյություն ունի մենակ ծխախոտի հետ կապված, ալկոհոլի հետ կապված չկա, ճարպերի հետ կապված չկա, եւ այլն։ Ուզում եմ ասեմ, կոնվենցիաները ընդունվում են սովորաբար կազմակերպված հանցագործության դեմ, կոռուպցիայի դեմ, նմանատիպ հարցերի եւ այլ եւ այլ։ Ի վերջո մեր հասարակության մեջ կան մարդիկ, կան նույնիսկ արտահայտություններ, ուզում ես առողջ մեռնել, այսինքն ճնշումը մեր հասարակության, շատ են մեր երևի շրջապատում մարդկանց, տարիքային խումբը չեմ ուզում նշել, հատկապես տղամարդկանց, ովքեր քայլ են անում ծխախոտից հրաժարվելու, եւ կար ժամանակ անց նրանց անմիջական հարազատները, եղբայրները, ընկերները, նրանց պրեսինգի արդյունքում նորից սկսում են ծխել։ Մեզ մոտ դեռ չկա անգծված խնայողական վերաբերմունք մեր առողջության նկատմամբ, հենց անձը ինքն իրա, հենց ընդգծված չկա մեզ մոտ, և անգամ երբ որ մենք տեսնում ենք մի քիչ տարիքով մարդու, որը ուղղակի սպորտային հակնված վազում է փողոցով, առաջանում է այդ գաղափարը, այդ ինչը ուզում ես առողջ մահանաս, և ուղղակի հիշեցնեմ, որ երբ որ մենք խոսում ենք մահանալ չմահանալու մասին, խոսքը դնում է վաղաժամ մահվան մասին, վաղաժամ, բոլորն են մահանալու, բայց եթե դու վերցում ես այդ վիճակագրությունը և տեսնում ես, որ ինչ-որ մի խումբը 10-ից 15 տարի շուտ է մահանում միշտ, ու մեկ էլ հայտնաբերում ես, որ դա հենց ծխողներն էին, դու ուզում ես ճչաս, ասես, որ գիտեք ինչ, հարգելի բարեկամներ, ախր ձեր ձեռքում է դա, եթե ինչ-որ մեկն ինձ ասի, որ ոչինչ, կարելի է ապրել 55 տարեկան 70-ի փոխարեն, ինքը թող հասնի այդ 55-ին, ես մի հատ այդ 55 տարեկանում իրան հարցնեմ, ասեմ, էլի այդ կարծիքին ես, վաղը օրինակ մահանալը լավ է քո համար, ասենք, տեսնեք ինչ կասի, մի օրվա համար է գնում պայքարը, մի օրվա, մարդը մի օր էլ երկար ուզում է ապրել։ Շարունակելով բժիշկ Պետրոսյանի խոսքը, ուզում եմ ավելացնել մի տվյալ, մենք այսօր պետք է մտածենք, գուցե ես հասկանում եմ ամեն ինչ, եւ հասարակական հնչեղությունը, եւ օրենսդրական ակտերը, եւ այս ամեն ինչ, եւ հասարակության, հավատացեք ինձ, ես ինքս էլ կողմնակից չեմ, այսպես զանգվածային ծխելու եւ այլն, բայց ուզում եմ մի փաստ էլ բերեմ, ու որից հետո կասեմ ինչի մասին եմ ասում, որից հետո հաղորդումը կկանեմ։ Հունաստանը համարվում է ծխող երկրն, ամենածխող երկրներից մեկը, բայց Հունաստանում ամենածածր մակարդակն է Սիստանութային համակարգի հիվանդությունների եւ մահվածության։ Սա կապված է նրա հետ, որ նրանք ավելի շատ են օգտագործում այո, զիթապտղի ինչ-որ նյութեր են օգտագործում, ձկնեղեն են ուտում եւ այլ եւ այլ։ Մենք պետք է խոսենք, եթե չենք կարող իսպառ վերացնենք ծխելը, ապա գոնե պետք է խոսենք ծխելու հետևանքների եւ վնասների անձնական օրգանիզմի մակարդակով չեզոքացնելու վերացնելու մասին, այս հրա մասին, այսինքն ակտիվ ֆիզիկական գործունեություն, այդ նույն հեծանիվ եւ տարեց դեպի ձեզ բռնացել եմ հեծանիվ վարելուց, հա ես պարբերաբար քշում եմ, չափական մեկ անգամ է վարում, դրա համար եմ ասում բռնացել, պետք է հետևենք սննդակարգին, հետևենք, ոչ մի դեպքում չպետք է լինի ծանրալի, ես ասում, որովհետև եթե մարդը ձանձրալիորեն սկսում է ասել, որ պետք չի ծխել, հենց այդ պահին ինչ-որ մեկը կվերցնի ծխողը իհարկե, եւ այդ բանը կանի, ինչու՞ն է խնդիրը, տեսեք, ես կարծում եմ, որ շատ շատերը իրոք իրենց մեջ եւ ծխողները, չեմ ասում չծխողները, իհարկե համոզված են, որ դա վնաս է, չէ, եւ ես մի քիչ ծայրահեղական բան կարող եմ հիմա ասեմ, ուրեմն ինչ ուզում են թող անեն, հարցը ինչումն է, այ ոնց որ ասեց բժիշկ Սարգսյանը, ինքը չպետք է վնաստա ուրիշին, այ եթե ինքը վնաս չի տալիս չծխողին, որը չի ցանկանում այդ երկրորդական ծուխը շնչել, ինչ ուզում է թող անի, այդ ինչի մենք հասուն անձնավորություններ պետք է անգնենք ինչ որ մի հատ ուրիշ անձի հետևից ու իրենց կան, գիտես մի ծխի, որ դու երկար ապրի, ինչքան ուզում է թող ապրի, թող ինչ ուզում է լինի, լուրջ եմ ասում, ես ուղղակի զարմացած եմ, չէ, ասվել է
քարոշչությունը սենց թե այնպես վարվում է, այդ էսեք ամեն տարի ինչ ուզում են լինել, գոնե մի անգամ, երկու անգամ այսպիսի հաղորդումներ, շնորհակալություն ձեզ անում ենք, որ դա լինի բոլորի համար ակնհայտ։ Այդքան բանից հետո ուղղակի ինքը մենք պետք է պահանջենք Հայաստանի օրենքի կատարում, Հայաստանում կա օրենք, համաձայն որի չի կարելի ծխել հասարակական վայրերում և մենք իրավունք ունենք պահանջենք ծխողից, ու ինքը դադարացնի։ Այն մենք դա արդեն մեր խնդիրն է, պետք է ասես այդ մարդուն, շատ ժամանակ խնդրել է, հերիք է լինում։ Եթե խնդրում ես, ասես իմ ներկայությամբ մի ծխի, ես լավ չեմ զգում, ինքը չի ծխի։ Դրա հարցը չի, բայց ես հերթապահությունների ժամանակ, հատկապես գիշերային ուշ ժամերին, երբ որ վերակենդանացման բաժանմունքի կողքը բազմաթիվ մարդիկ են հավաքված, հիմնականում տղամարդիկ, այդ ժամին պատուհանը բաց, հիվանդանոցի, դե եթե կարծում են բացել են, արդեն կարելի է հիվանդանոցում ծխել, որպես կանոն աշխատում է համաձայնում։ Կարող ես մոտենալ, քեզ դրսևորել այնպես, որ մարդիկ մի բան էլ ծեցեն, գլուխդ կոտրեն։ Կարող է լինել, որովհետև հոգեվիճակն է այդպիսին, բայց երբ ցույց ես տալիս ցուցանակը, խնդրում ես, մեկ, երկու անգամ խնդրում ես, համոզված եմ, որ 30 հոգի լինեն, չեն ծխում։ Այո։ Հատկապես երբ ծխում ու գցում են հիվանդանոցում աստիճանների վրա կամ միջանցքում, կարծես ոչ ոք չի տես։ Անշնորհքություն է։ Մենք խոսացինք այն ստանդարտ հարցերն է, հա, кто виноват и что делать, ով ամեղավոր ինչ անել, պարզեցինք, որ մեղավորը պարոն Գրիգորյանը, կան մեծ քայլեր, կան փոքր քայլեր, այդ փոքր քայլերը երբեմն դառնում են ավելի արդյունավետ, քան մեծ քայլերը, եւ եթե վերցնենք փոքր քայլերը, մենք պետք է համաձայնվենք, որ եթե համատենք, այստեղ Բժիշկ Պետրոսյանն լավ քիչ, եթե համատենք 10 տարվա առաջ, ինչևէ այս կմաշճանի, օրինակի համար բժշկական հաստատությունները ազատվել են ծխից։ Ես հպարտությամբ կարող եմ ասել, որ աշխատում եմ այն հաստատությունում, որտեղ ծխախոտը 99.9%-ով նա էլիմինացված է, նա գոյություն չունի։ Ես երեկ մեր հաստատություններից մեկում էի, դա Երևանի բժշկական կենտրոնում էի, իրենով անձնական գործերով, եւ այնտեղ ևս տեսա, որ այնտեղ ընդհանրապես չտեսա որևէ ծխող այդ միջանցքներում, եւ իմ աչքի առաջ ես ասում եմ, ինչ-որ տեսել եմ, մի քանի օր գնում չեմ տեսնում ես այդ բանը։ Անպատասխանաբար ազատում ենք մի փոքր տարածք։ Մենք ենք պայքարում բժիշկներս։ Այն բաժինը, որտեղ մենք աշխատում ենք, յուրաքանչյուր, դա շնչառական հիվանդություններով տարապով երեխայի յուրաքանչյուր ծարող, որ մեր մոտ պարկած է, նա ստանում է շատ խիստ ուղերձ հետագայում առնվազն երեխայի ներկայությամբ չծխելու մասին։ Դա շատ խիստ ուղերձ է։ Այս փոքր քայլեր եկեք շարունակենք, եւ լսեր այսօրվա մեր բժիշկներն են լսում, թող լսեն եւ ասեն, եթե յուրաքանչյուրը վստահացնում, եթե յուրաքանչյուրը այդքան մի քիչ ժողովրդական կասեմ ուղեղին կաթացնի, ինչքան մենք ենք կաթացնում, ինչքան ես եմ կաթացնում, վստահաբար ասում եմ, որ ինչևէ տոկոսային առումով այդ քանակները շատանալու է։ Դա համար մենք ճիշտը պետք է խոսանք եւ բարձր քաղաքականության մասին, բարձր ինչ-որ օրենքների եւ ավելի մասին, բայց եւ այստեղ յուրաքանչյուր գիտակից մարդ, որը հասկանում է դրա մասին, ինքը իր քայլը, իր փոքրիկ քայլը, լինի թե անձնական, լինի թե մասնագիտական, պետք է կատարի։ Եթե թույլ տաք, ես մի ուղերձ ասեմ։ Սիրո, եկեք չասենք ծխելու դեմ պայքար։ Օրինակ անգլերենում չկա տենց հասկացողություն պայքար, իրենք ասում են control, այսինքն հսկողություն, ինչու եմ ես միշտ դա ասում, որովհետև ծխելը դա առանձին երևույթ չի, դա ոչ թե գլոբալ տաքացումն է կամ ջերմացումը, դա մարդ է, ծխող մարդ է, օրինակ լավ չի մարդու դեմ պայքարելը, իրա դեմ պայքարելը ճիշտ չի, ինքը մարդ է ծխողը, ինքը նեղվում է դրանից, դրա համար եկեք մենք ասենք հսկողություն ծխախոտին, սահմանափակում ծխելը, դրանով մենք այդ ծխողին էլ կասենք, որ մենք իրեն լավ ենք վերաբերվում, մենք իրա ոչ մի վատը չենք ուզում, պայքարը դա ուրիշ լեզվից է եկել, ավել լավ է մենք դա չընդունենք։ Շատ լավ, ուրիշ գաղափարախոսությունից կասեի։ Շատ լավ, առաջարկում եմ ամփոփել մեր ամփոփիչ տեսանյութով։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում ծխախոտի փաթեթների վրայի զգուշացումների դաժան ցանկը։ Ծխախոտները վնասում են ձեր մարմնի ձևին։ Ծխելը մաշկի վաղաժամ ծերացման պատճառ է դառնում։ Ծխելը սպանում է։ Ձեր ծխելը վնասում է ձեր ամենամոտ մարդկանց։ Ծխախոտի ամբողջությունը 43 քաղցկեղածին է մտցնում ձեր մարմին։ Կլինիկական ուսումնասիրությունները հաստատում են, որ մինչ 45 տարեկան սրտի կաթվածահարների 75%-ը ծխողներ են։ Ծխախոտը մոլուցք է բերում։ Կլինիկական ուսումնասիրությունները հաստատում են, որ ծխելը սեռատկարության է բերում։ Ծխողների երեխաները ասթմայից են տուժում։ Հղիության ժամանակ ծխելը ձեր երեխայի կյանքը վտանգի է ենթարկում։ Ծխախոտի ծուխը վնասում է ձեր երեխաների առողջությունը։ Առողջապահության նախարարությունը նշում է, որ թոքի բոլոր քաղցկեղների 85%-ը ծխախոտից է առաջանում։ Ծխախոտները վաղաժամ մահվան պատճառ են դառնում։ Ծխելը լուրջ հիվանդությունների է բերում։
ծխելը վնասակար է առողջությանը։ Ծխախոտները հիվանդության եւ վաղաժամ մահվան պատճառ են դառնում։ Ծխախոտները ուղեղի կատվածի եւ սրտի հիվանդության պատճառ են դառնում։ Ծխախոտները սաղմի մեջ արատներ են առաջացնում։ Ծխախոտի ծուխը վնասում է երեխաների եւ ձեր շրջապատի մարդկանց առողջությունը։ Մենք կրկին տաղավարում ենք եւ հասանք հաղորդման ավարտին, այսինքն մեր հյուրերին առաջարկում ենք կիսվել իրենց ուղերձներով։ Սկսենք ձեզնից, բժիշկ Բազարչյան։ Ես իմ ուղերձը սուղում եմ ԶԼՄ-ներին տվյալ պահին եւ իդեմս ձեզ։ Շնորհակալություն։ Երբ որ շատ կարեւոր է այստեղ մեսիջների ճիշտ ձևակերպումները, հա։ Մենք պետք է միշտ հիշենք, որ մենք հասարակության հետ գործ ունենք եւ շատ դեպքերում մարդիկ լսելու են, ընդկալում են, ինչ որ ասվում է հեռաստատեսությամբ։ Եվ շատ կարևոր է, որ թերի գիտականորեն հիմնավորված միտքը նմանատիպ հարցերի շուրջ, երբ որ հանրային առողջապահական ծրագրեր են իրականացում կամ քարոշչություն, թերի ձևակերպված մտքերը իրենք դժվար լինեն, այնուամենայնիվ հասկանում են, որ մենք ազատ հասարակությունում ենք ապրում, բայց դժվար անցնեն եւ թափանցեն հասարակության մեջ, հա, որովհետեւ սխալ թուրը մբռնում է տեղի ունենում, մարդիկ թուլ սխալ կարծիք են ստանում, ծխախոտ օգտագործողները իրականում ինչ որ խնդիրներ են տես, այսինքն սխալ մոտեցումներ է ձևավորվում մարդկանց մոտ, սխալ պատկերացումներ է ձևավորվում, այ օրինակի համար թե վիճակագրության վերաբերյալ, թե օրինակի համար չեմ ուզում կոնկրետացնեմ իմ ասածս, ուղղակի ուզում եմ ասեմ, որ մեսիջների ձևավորման ընթացքում հաղորդագրությունները, որ դուք հաղորդում եք, կամ հաղորդագրությունները, որ դուք ընդունում եք եւ հերարցակում եք հասարակության համար, մի քիչ ավելի զգուշ լինել, հա, որովհետեւ կարող է մի հաղորդագրություն, մի հաղորդում, մի մեսիջ բերի շատ վատ հետևանքների։ Որպես մասնագիտության բժիշկ ընդունում եմ, քանի որ ինքս գրեթե ամեն հաղորդմանը կոչ եմ անում եւ խնդրում եմ մյուս ԶԼՄ-ների ներկայացուցիչներին, ոչ մասնագետներին, ովքեր հատկապես խոսում են բժշկությունից, հետևեն ձեր օրինակին։ Անպայման շարունակենք հետևել ձեր օրինակին։ Բժիշկ Սարգսյան, գիտեք, գիտությունն են առնում մարդիկ եւ ամբողջ ուղերձները գալիս են մարդկանցից։ Եվ այստեղ ինչ որ հնչեցնել իրապես, որ իրապես թերի տեղեկությունը եւս ես կարծում եմ, որ ճիշտ չէ։ Բայց ինչ վերաբերվում է մարդկանց, եկեք մենք հասկանանք, որ որպես մարդ, առավելևս որպես հայ ազգ, առավելևս ազգ, որը սիրում է երեխաներին, եկեք լսեք մանկաբուժին արդեն ցավոք սրտի, արդեն առավել քան 20 տարվա փորձով։ Մի թունավորեք ձեր երեխաների կյանքը։ Շնորհակալություն, բժիշկ Պետրոսյան։ Ես շատ կարճ կասեմ, սիրելի բարեկամներ, մի ծխեք, մի հիվանդացեք։ Բժիշկ Գրիգորյան, ձեզ հնարավորություն, որ… Ես կուզեի ասել հետևյալը, որ ծխելը դա մարդու ընդհանուր կենսակերպի մի մասն է կազմում, դա նույնիսկ կարելի ասել դա բնավորության մի գիծ է։ Եվ ես կոչ կանեի, որ մենք իհարկե առողջ կենսակերպով ապրենք, բայց դրա մեջ ընդգրկենք ոչ միայն չծխելը, այլ նաև ճիշտ սնունդը, ճիշտ ֆիզիկական ակտիվությունը, հոգեբանական ինչ որ ծանր դեպրեսիայի վիճակներից դուրս գալը, հեռու մնալը եւ այլն, այսինքն ամբողջությամբ, եւ սա մեր գրավել նաեւ սրա մեջ ամբողջ ընտանիքը եւ հասարակություն։ Սիրելի հեռուստադիտող, հուսով եմ, որ մեր հերթական հաղորդումը ստացվեց, ինչքան էլ որ առաջարկներ եղան, որ չստացվի կամ ընդհատել, բայց կարծում եմ, այո, պայքար դեպքը այս դեպքում կարող է կիրառել, որ պայքարենք, որպեսզի մեր ընդհանուր նպատակը հասնի ձեզ։ Եվ տվյալ պրոֆեսիոնալների ուղերձներից հետո ես ավելորդ եմ համարում իմ կարծիքը ասել։ Պարզապես ուզում եմ խնդրել, որպեսզի յուրաքանչյուրը բարձրացնեք ձեր ինքնագիտակցությունը, չվնասելով ձեր ընտանիքը եւ ձեր շրջապատողներին։ Հանուն ձեզ սիրողների եւ հանուն առողջության։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։